Բարի օր, Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակը Հանրային լրագրության ակումբի հետ համատեղ այսօր մեդիակենտրոնում կազմակերպում է քննարկում նվիրված Հայաստանում եզդի փախստականներին ապաստան տրամադրելու հնարավորությունները թեմային։ Քննարկման անդրադարձ կատարվի մասնավորապես Իրաքից Հայաստան, ուրեմն ներգաղթած եզդի փախստականների ինտեգրման խնդիրներին և հնարավորություններին։ Իրաքից ներգաղթած արդեն 3 եզդի ընտանիք կա Հայաստանում, նրանք ստացել են փախստականի կարգավիճակ, հիմա մենք փորձենք քննարկման ընթացքում հասկանալ, թե ինչ խնդիրների հետ են բախվում այս մարդիկ Հայաստանում հետագա ինտեգրացիայի առումով, և նրանք կներկայացնեն նաև, որ խնդիր կա այդ ընտանիքների հարազատների և ընտանիքի մյուս հատվածներին Իրաքից դեպի Հայաստան տեղափոխելու հետ կապված։ Կփորձենք հասկանալ նաև Հայաստանում եղած հնարավորությունները եզդի այս ընտանիքներին կամ ընդհանրապես փախստականներին, Իրաքից եկած փախստականներին ընդունելու և տեղավորելու, ինտեգրելու առումով։ Ինչպես նաև միջազգային կազմակերպության և տեղական կազմակերպության ներկայացուցիչները կներկայացնեն այն աշխատանքը, որ տարվում է այդ ուղղությամբ։ Շնորհակալություն, պարոն Նայք, հրավեր ընդունելու և ներկայգտնվելու համար այսօր այստեղ։ Ես հիշեցնեմ, որ ուրեմն Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի Հայկան Գրասենյակը հոդվածով անդրադարձել է եզդիների այս 3 ընտանիքի խնդիրներին Հայաստանում։ Հոդվածը գտնվում է այստեղ, տպված վիճակում կարող եք վերցնել և ծանոթանալ այնտեղ ամբողջ խնդիրների մասին կա ներկայացված է։ Ուրեմն այսպես, ես ներկայացնեմ քննարկման բանախոսներին, մեր բանախոսներն են Բորիս Մուրազի, Սանջար եզդիների ազգային միավորման նախագահ, Համլետ ուրեմն Սմոյան, Սինջար եզդիների ազգային միավորման անդամ, Հայդեր Ռաշո Համո, Իրաքցի ներգաղթած ուրեմն եզդի ընտանիքի ներկայացուցիչ, Ռիփսիմեկ Իրաքոսյան, Առաքելություն Հայաստան ՀԿ նախագահ և Նվեր Սարգսյան, ՄԱԿ այս փախստականների հետ կապված ծրագրերի բաժնի ավագ պաշտոնյա։ Շնորհակալություն ներկայգտնվելու համար։ Ես կխնդրեմ ուրեմն Բորիս Մուրազին, նախագահային կազմակերպության, Սինջար, ներկայացնի այն հիմնական խնդիրները, որ այսօր բախվում են, արդեն այդ ընտանիքները փախստականի ուրեմն կարգավիճակ ստացել են, հա, հիմա ինչ խնդիրներ ունեն հիմնականում այս ընտանիքները Հայաստանում, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ես կարող եմ ասել, որ այս ընտանիքները Հայաստանում գտնվելուն պես, այսինքն լուրջ խնդիրների չեն հանդիպել, և համայնքը, ասենք պետությունը շատ արագ իրենց կարգավիճակի խնդիրները լուծել, իսկ համայնքը և նաև մեր հայ ընկերները, հայ ազգի ներկայացուցիչները իրենց օգնել են, որպես իրենք այսպես կարիքներ չունենան, հա, այստեղ իրենք ապահովված են սննդով, կացարանով, կացարանը տրամադրել է Մոսկվա բնագեզդի գործարար Միրզա Սլոյանը, յուրաքանչյուր ընտանիքը առանձին տանն է ապրում, այսինքն իրենց նաև կենցաղային պայմաններ են բարվոք վիճակում։ Ես գնահատելով այն հնարավորությունները, որոնք ունի Հայաստանը ընդունելու եզդի փախստականներին, կարծում եմ Հայաստանում հնարավորությունները մեծ են, պետք է ուղղակի իմ կարծիքով այս դեպքում իշխանությունները գնահատեն այն միջոցները, որոնք կան, այս դեպքում եզդիաբնակ գյուղերը, որտեղ բազմաթիվ դատարկ տներ կան, երկու խնդիր կլուծվի, նախ մենք որոշակի ընտանիքների այդ պատերազմական իրավիճակից դուրս կհանենք, գուցե ինչ-որ ժամանակով, որտեղ ես վստահ եմ, որ Շանգալի ազատագրության դեպքում մարդիկ պետք է հետ գնան այնտեղ, իսկ Հայաստանից ավելի հարմար կլինի, եթե ոչ Թուրքիա, Սիրիա, ապա Հայաստանից ավելի հարմար կլինի, շատ ավելի դժվար կլինի իրենց համար հետ վերադառնալ Իրաք, Եվրոպայից, որտեղ շատ եզներ ձգտում են գնալ, հա, քան որ Եվրոպան այսպես շատ ավելի պրոպագանդված է, որ փախստականները ավելի ապահով են, ինչ իրականությանը չի համապատասխանում, որովհետև այսօր այս մարդիկ, այս ընտանիքները բնակվում են առանձին շատ հարմարավետ բնակարաններում, իսկ եվրոպական շատ երկրներում իրենք ստիպված կլինեին վրաններում և փախստականների ճամբարներում բնակվել։ Նաև բնակարանների առումով Հայաստանում մեծ հնարավորություններ կան, որտեղ կան մոտ 23 եզդիաբնակ գյուղեր, որտեղ բազմաթիվ դատարկ բնակարաններ կան, և այդ տանտերերը պատրաստակամ են իրենց տները տրամադրել Հայաստան ներգաղթող եզդի փախստականներին։ Այլ խնդիրների առումով այս ընտանիքները ունեն Իրաքում մնացած իրենց ընտանիքի մեկ այլ մասը, որը այս մոտ 20 հոգու մասին է խոսքս, 3 ընտանիքի մյուս անդամներն են, որոնք չեն կարողացել գալ Հայաստան, այսինքն իրենք Շանգալում
կորցրել են իրենց անձնագրերը, չեն հասցրել վերցնել իրենց անձնագրերը, ունեն ինչ-որ անձը հաստատող փաստաթուղթ, ծննդյան վկայական, բայց չունեն անձնագրեր, որով կարող են երկրից երկրից տեղափոխվել, և մեր տեղեկություններով իրենց փոխացմամբ Իրաքում անձնագիր հանել դա ինչ-որ կոռուպցիոն մեծ շրջանակը, և պետք է մեծ գումարներ ծախսեն, որպես այդ 20 հոգուն ապահովեն անձնագրով, ինչպես նաև թռիչքի գումարը, որովհետև Վրաստանը վիզային ռեժիմը փոխել է Իրաքի հետ, և Վրաստանով անհնար է, այդպես լավ լայն հնարավորություններ չկան մեքենայով գալու, պետք է երկար պրոցես անցնի վիզա ստանալու, և ոչ բոլորին են վիզա տալիս, հա։ Այս դեպքում կա միայն Էրբիլ Երևան չվերթի տարբերակը, որը թանկարժի, այս դեպքում կարծում եմ հնարավորության դեպքում պետք է օգնեն և կառավարությունը պետք է օգնի և միջազգային կառույցները, ովքեր կարծում ունեն հնարավորություն այս մարդկանց հանելու այդ գոտուց։ Շնորհակալություն։ Պարոն Սմոյան, նշվեց, որ միջազգային կառույցները և կառավարությունը պետք է օգնի, օգնություն տրամադրի, դուք դիմել եք կառավարությանը և ինչ են ասել այդ առումով, որպեսզի այդ ընտանիքների մյուս հատվածներին հնարավոր լինի տեղափոխել Հայաստան։ Այս առումով, այս հարցով չենք դիմել և ոչ միջազգային կառույցներին, ոչ էլ մեր կառավարությանը, քանի որ երբ որ մեր կառավարության հետ կապված ԱԳՆ-ն փաստականների հետ հարցով ասեց, որ դա իրենց լիազորությունների տակ չի մտնում, և ինչ-որ արդեն այդ տարին հետո ինչ-որ կոնտակտներ չեն հաստատվել ԱԳՆ-ի հետ, իսկ արդեն մյուս միջազգային կառույցներին իրենք նոր են ստացել կասության վկայակը, այս որոշում միգրացիոն ծառայության կողմից, որը տրվեց շատ արագ, այս դեպքում արդեն նորից մենք փորձենք դիմել ԱԳՆ-ին և միջազգային կառույցներին, քանի որ իրենք արդեն համարվում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության ներքո, և այս առումով նոր պրոցեսը սկսվի։ Արդեն պատրաստվում այդ պրոցեսը սկսել դիմել։ Պրոցեսը պատրաստում ենք սկսել արդեն։ Շնորհակալություն։ Ես խնդրում հենց ընտանիքի ներկայացուցիչին Հայդեր Ռաշո Համոյին ներկայացնել հենց իր ընտանիքի ուրեմն պատմությունը ինչ-որ առումով, ինչպես եղավ, որ որոշեցին Հայաստան հենց տեղափոխվել, և ինչ խնդիրների եք դուք բախվում, մենք ուզենք հենց ձեզանից լսել ինչ խնդիրների եք այստեղ բախվում։ Վեդերեխոշը բաս մտվի ակայդ մեջ հատբանը վեդերի ճմմա, դա ուկա դիլեմ է բուան վել վեդերի, ավ ժիլ վեդերին ու ամլ վեդերին ու ամնալ մրդահան։ Այլ մտվի ավ ժիվին է բամա։ Դե հատնա վրա չա ու ագվա խաս բենա Արմենստանը։ Ուդի հատնա վեդերի մտվին բենա վեդերի բերին հոմա մազանի Արմենստանի, մասալ ես դիվով հայնը մտվին բենա ճմ բրատ խով ես դին ու وقت بودی آلمانی نو وقت برای نم بین را شنیفانم بین بین ویدری. اسمه بر هایستان گالو بروش مکان اصلا نرامر خان بر هایستانو بناکومه یز دنر است که نیرن کنه این تیار کشور بر هایستانو کان یز دنر یه نه پات میتونی تا یه نل بر های جو ارتد باره که مکان هارا بری تونه رنون اصل یز دنر است که نیرن همارن بر هایستانو مقبلی آپوف کلنه یه مقبلی جرم گنتون بن ور پس خنثی نشومه این ور نخ نشومه ور اسپاین اصلا که نیشور کنسر این خنثی نرچیکان همین که آمنیش آپوف բայց լավ կլներ, որ պետությունը ևս իր հնարավորության սահմաններում այսպես իրենց փորձեր իրենց կենցաղային խնդիրները լուծել, ու այս դեպքում գազի, լույսի վճարը գուցե զեղչեր կամ չգիտեմ ճանապարհներ իրենք կգտնեն, և նշում է, որ իրենց ընտանիքի անդամների խնդիրը, որոնք մնացել են Իրաքում, այդ մարդիկ չունեն անձնագրեր, և Հայաստան գալու հնարավորությունը ֆինանսական հնարավորություն չունեն, այս դեպքում դիմում է իշխանություններին, կառավարությանը, որ հնարավորության դեպքում գտնեն ճանապարհ նաև ընտանիքի մյուս անդամներին բերել Հայաստան, որտեղ այսպես իրենք կտրված են մնացել։ Քանի անդամ է հենց իր ընտանիքից գտնվում Իրաքում, և հա մեր տողնը շիվակի քանիսն են, և քանիս է այստեղ են։ Հինգը այստեղ են, հինգը Իրաքում են գտնվում իր ընտանիքի անդամներից։
իսկ այդ 3 ընտանիքներից, եթե տիրապետում է ինֆորմացիան, քանիսն են գտնվում Իրաքում, 3-ի Հայաստան տեղափոխված։ Այդ տեղեկատվությունը մենք կտրամադրենք, այսինքն մյուս ընտանիքի անդամներից եւս 16 հոգի այդ երկու ընտանիքի անդամներից, այլ կոնկրետ չեմ հիշում որ ընտանիքից քանի հոգի, բայց 16 հոգի ընդհանուր թվով նաեւ իրենց այդ երկու ընտանիքների անդամներից են, որ մնացել են Իրաքում։ Շնորհակալություն։ Դին Գիրակոսյան, ես խնդրեմ դուք ներկայացնեք Հայաստանում ձեր կազմակերպությունը ինչ է անում այս ուղությամբ եւ նաեւ որովհետեւ նշվում է որ Հայաստանը պետք է աջակցի այս ընտանիքներին ընդհանրապես մնացած հատվածին տեղափոխելու համար Հայաստան, որպեսզի անվտանգ լինի եւ այլ եւ այլ, Հայաստանը ինչ հնարավորություններ ունի տեղավորելու իր մոտ, ուրեմն ռեալ հնարավորություն տեղավորելու եւ ինտեգրելու այս համայնքի ներկայացուցիչներին։ Իհարկե Հայաստանի ներառությունները շատ քիչ են։ Ես ասեմ, որ առաքելություն Հայաստանը լինելով հասարակական կազմակերպություն, մենք սեփական ֆինանսական միջոցներ չենք տիրապետում։ Մենք աշխատում ենք UNHCR-ի հովանավորությամբ, աշխատում ենք սիրացիների հետ, իրաքցիների հետ, նախկին եկած, եւ 2004 թվականից հետո եկած, եւ նախկին Ադրբեջանի փախստականների, ովքեր որ փախստականի կամ ապաստան այցողի կարգավիճակ ունեն։ Եվ փաստորեն մենք մեր աշխատանքները ֆինանսավորում են, ինչպես ասում են UNHCR-ը կողմից, եւ մի մասը Oxfam կազմակերպության, որը ամերիկյան Redwood կազմակերպության միջոցով եւս որոշակի գումարներ է հայթայթում։ Հիմա մեր հնարավորությունները ինչպիսին են։ Մենք UNHCR-ի կողմից ունենք ընդհացակարգ, որը եւ Oxfam-ն է համամիտ, եւ մենք ենք համամիտ, եւ ոչ միայն համամիտ ենք, դա շատ կարեւոր ընդհացակարգ է, որ UNHCR-ը հատուկ մաքիփախսականի գերագույն անձնակատարը ստեղծեց, որպեսզի մենք կարողանանք այդ ընդհացակարգով հնարավորինս հասարակական, հնարավորինս ավելի շատ կարիքավորներին մենք կարողանանք ապահովել։ Ընդհացակարգով մենք կարող ենք Սիրիայից եկած բոլոր փախստականներին, որը հիմա են գալիս նոր, իհարկե մենք նաև այցելություն ենք անում տները, աշխատում ենք հասկանալ կարիքավորությունը, որքանով հնարավոր է հասկանալ, որտեղ շատերը ապրում են վարձով բնակարանում եւ դժվար է հասկանալ այդքան իրենց կարիքավորությունը, բայց հնարավորինս կան շատ դժվար դեպքեր, եւ մենք փաստորեն իրավունք ունենք նաեւ մինչեւ 80,000 Երևանի սահմաններում, Երևանում վարձի գումար տրամադրելու 3 ամսով, 6 ամսով։ Այժմ օրինակ հիմա մենք մինչեւ 12 ամիս, նույնիսկ մարդիկ 15 ամիս արդեն ստացել են գումարներ։ Այս տան վարձի գումարից բացի տրվում է նաև նոր եկող փախստականներին, այսինքն Սիրիայից եկողներին տրվում է աջակցության գումար։ Բայց այդ ապահովում է նրանց բուժսառայությունը ամբողջապես, մենք եւ իրադարձություններ են արվում նրանց համար, եւ արվում է դողորակի մեծամասշտաբ, մենք եթե մենք ուրիշ ծրագրեր ունենք նաև նրանց տալիս են որոշակի ցուցակով դեղա, այսինքն առաջի օգնության, ապա մենք Սիրիայից եկողներին, փախստականներին, մենք նրանց անհրաժեշտ դեղորայքն ենք տալիս եւ վիրահատություններ, այսինքն կան վիրահատություններ, որ միայնակ չեն կանում, արդեն կան կազմակերպություններ, որոնք ևս օգնում են մեզ, որտեւ սրտի վիրահատություններ շատ եղան, մենք մի մասը, այսինքն երբ որ ես ասում եմ, մենք պետք է հասկանանք, որ UNHCR-ի եւ Oxfam-ի աջակցությունը, եւ փաստորեն դա այն հիմնական օգնությունն է, որ մենք անում ենք, սոցիալական աջակցություն, սնունդ եւ այլն, երեխաների դպրոցական պարագաներով ապահում, ամենաանհրաժեշտ կարիքներ հոգում ենք։ Հիմա ընդհացակարգի մեջ դեռ մտած չէին Իրաքից եկողները, հիմա ինձ թվում է արդեն գնափոխություն, չնայած որ մեզ արդեն հրահանգ տրված էր, որ մենք պետք է իրենց տան վարձի հարցնենք, բայց քանի որ իրենք տան վարձը իրենց, այսինքն իրենք բնակարան ունեն, մենք դրա համար տան վարձի հարց չենք ուզել։ Իսկ աջակցության տեսակետից, չնայած ընդհացակարգերով նոր փոփոխություններ երևի կլինեն, կախված թե ինչոս կլինի, մենք հնարավորություն ունենք, որպեսզի
զեկուցագրով կարիքից ելնելով այդ մարդկանց որոշակի օգնություն տրամադրել։ Հիմա հիմնականում մեր կազմակերպությունը դասերեն օգնում է Ադրբեջանից նախկին փախստականներին, որոնք որ փախստականի կարգավիճակը պահել են, Իրաքի փախստականներին և բոլոր նրանք, ովքեր ունեն փախստականի կամ ապաստան այցողի կարգավիճակ և Սիրիայի փախստականներին։ Պարոն Սարգսյան, կխնդրեմ դուք անդրադառնաք ՄԱԿ է այս առումով ինչ է անում և ինչ հիմնական ինտեգրացիայի հետ կապված խնդիրներ ունեն այս մարդիկ Հայաստանում, եկել են, արդեն կարգավիճակը ստացել են, հա, հետո ինչ խնդիրներ են, ինչ խնդիրներ ունեն։ Բարի առավոտ ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Ասեմ, որ Միավորված Ազգերի Կազմակերպության փախստականների գերագույն հանձնակատարի գրասենյակը, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում գործում է իր միջազգային մարդասիրական մանդատի շրջանակներում, և Հայաստանը բացառություն չէ։ Մենք իհարկե ինչ վերաբերում է եզիդիների առումով, երբ որ իրենք Հայաստան ժամանեցին, առաջնահերթ կատարվեց կարիքի ուսումնասիրություն, և կարևորելով այս, մեր ներկայացուցիչը եղավ Զվարթնոց գյուղում, որտեղ որ տեղակայված են եզիդիները, և կատարվեց շատ արագ կարիքի գնահատում, որից ելնելով համապատասխան խնդրանքներ ուղարկվեց մեր գործընկեր կառույցներին, այդ թվում եւ Առաքելություն Հայաստան կազմակերպությանը, որպեսզի այդ անձանց տրամադրվի պահանջված եւ կարգից ելնելով աջակցությունը։ Ասեմ, որ ՄԱԿ-ի դեպքում որևէ խտրականություն չի տրվում, այսինքն կապ չունի եկողը Սիրիահայ է, եկողը Եզդի է, եկողը Արաբ է, Մահմեդական է կամ կրոնական այլ պատկանելության, բացարձակապես տարբերություն չի տրվում, և բոլոր այն անհատները, ովքեր միջազգային սահման են հատում, ստիպված, հա, բռնագաղթվում են, իրենք մեր մանդատի պաշտպանության տակ են, և մենք փորձում ենք, որ այդ աջակցությունը հասանելի դառնա իրենց։ Ինչ վերաբերում է այս երեք ընտանիքներին, նշեմ, որ ըստ մեզ մեր կատարված ուսումնասիրության նախնական, որովհետև խոր ուսումնասիրություն դեռևս պետք է կատարվի, նախնական ուսումնասիրության արդյունքում պարզվեց, որ կա առաջնահերթ լեզվի խնդիր, որ այս մարդիկ կարիք ունեն շփվելու, ազատ շփվելու, իհարկե համայնքի ներսում իրենք խնդիր չունեն, որովհետև շնորհակալություն Եզդի համայնքին Հայաստանում, որ հյուրընկալ իր դռները բացեց և տրամադրեց նրանց բնակարաններ, բայց ունեն իրենք լեզվի խնդիր, նաև որպեսզի երեխաները կարողանան օգտվել կրթությունից, որտեղ դա էլ կարևոր իրավունք է, որ պետք է իրականացվի։ Մշակութային լուսաբանման խնդիրը կա, որովհետև շատ հաճախ շփոթում է, որ ասենք եզդիները մահմեդական են եւ այլ, եւ անհրաժեշտություն կա մշակութային լուսաբանում իրականացնել հայերի համար, որտեղ ինտեգրացիայի խնդիր է ոչ միայն եկող անձանց համար, այլ նաեւ խնդիր է ընդունող համայնքի համար, որ իրենք է կարողանան ճիշտ ընկալել և ճիշտ օգտագործել եկած անձանց, ասենք, հմտությունները, ունակությունները և ինչու չէ նաև նրանց տրադիցիաները։ Ասեմ, որ նաև խնդրի հանգեցինք, դա հասանելիություն է բանկային համակարգի Հայաստանում, որովհետև ելնելով մի քանի գործառույթներից հայաստանյան բանկերը այժմ չեն տրամադրում հեշտ հասանելիություն ոչ ռեզիդենտ անձանց, և հիմա խնդիր կա իրենց, ասենք, գումարները փոխանցման հետ, և դա այս պահին քննարկման փուլում է։ Ասեմ, որ նաև Հայաստանի կառավարությունը պատմության մեջ առաջին անգամ նախանշված աջակցություն տրամադրեց $100,000 շրջանակներում ՄԱԿ-ՓԳ-ին, որպեսզի աջակցությունը ուղարկվի Իրաք։ Մենք իհարկե իրավունք ունենք նշանք, որ դա հատուկ եզդիների համար է, բայց դա եղավ այս խնդիրի, հա, շրջանակներում, և ուղորդված գումարը ուղվեց, այսինքն, Իրաքի եզդիների, ընդդեմ մեր UNHCR-ի գրասենյակ, Իրաքի եզդիների պաշտպանությունը իրականացնելու, իրացնելու հա իրենց այդ իրավունքի նպատակով։ Թերևս այսքանը, եթե այլ հարցեր ունեք։ Շնորհակալություն, եթե կան հարցեր լրագրողների կողմից, խնդրեմ, կարող եք ուղղել ձեր հարցերը։ Ունեք, խնդրեմ, միկրոֆոնը ուղակի վերցրեք և ներկայացրեք։ Հայկ Աբրահամյան, Բացահասարակության հիմնադրամներ Հայաստան։ Ես կսանկանայի իմանալ, թե նշված է այդ բրեկների գնահատությունքում բացահայտված խնդիրների ուղղությամբ ինչ քայլեր են իրականացվում, երեխաների կրթության իրավունքը ոնց է ապահովվում, և
հա մշակութային լուսաբանման ուղղությամբ ինչ քայլեր եք անում ու նույն բանկային հասանելիության հետ կապված։ Շնորհակալություն հարցի համար։ Ավելի մանրամասնելով ասեմ, որ կարիքների գնահատման ընթացքում, երբ որ այդ մենք կարիքների գնահատում ՄԿՓԿՀ-ն անում է տարեկան առնվազն մեկ անգամ եւ տարիքային սեռային տարբեր խմբերի հետ, եւ եզիների դեպքում սա բացառություն չէր, նույնն էլ արվեց իրենց դեպքում։ Հիմա ինչպիսի քայլեր ենք ձեռնարկում, ՄԿՓԿՀ-ն աշխատում է ինչպես ուղղակիորեն փախստականների հետ, եւ ասեմ, որ ՄԿ-ի միակ կառույցն է, որ մտահոգության առարկա անձանց հետ աշխատում է, մնացած բոլոր կառույցները միշտ համարյա թե աշխատում են, ասենք, կառավարության քաղաքականություն ձևավորող ինստանցիաներում։ Այս դեպքում մենք մեր գործընկեր կառույցներին, կան ուրեմն ԿԱԶԱ հիմնադրամը, որը զբաղվում է կրթական ծրագրերով, կա Փրկեք երեխաներին Save the Children կազմակերպությունը, որը լի երեխաներով է զբաղվում, մենք ուղղորդումներ ենք իրականացնում, որպեսզի իրենք ներգրավեն, որտեղ մենք չենք էլ ուզում կղզիացնենք այս մարդկանց այդ գյուղում, որ իրանք մնան այդ գյուղում։ Մենք փորձում ենք նաև վարձել եզդի ուսուցիչ, որը ընթացքի մեջ է, որը, այսինքն, եզերենի իմացող մեկը, որ իրենց կսովորացնի նաև հայերեն, որպեսզի իրենց կապը, այսինքն, ամրանա եւ կարողանան իրենք հեշտ ինտեգրացվել մեր հասարակության մեջ։ Ինչ վերաբերում է բանկային խնդրին, ցավոք սրտի մենք այստեղ շատ քիչ անելիք ունենք, որտեղ բանկերը ուղղորդվում են իրենց գլխամասային գրասենյակների ինստրուկցիաներով, հա, եւ չափորոշիչներով, եւ կան միջազգային կոնվենցիաներ, օրինակի համար, ասենք, փողերի լվացման հետ կապված, օրինակի համար, ասենք, կոռուպցիայի հետ կապված, իրենք առանձնահատուկ ռիսկային խումբ են դիտարկում ոչ ռեզիդենտ անձանց եւ հատուկ պրոցեդուրաներ ունեն, որ իրականացնեն։ Դա մենք այս դեպքում անելիք չունենք, մենք փորձում ենք մաքսիմալ կերպով օժանդակել այս մարդկանց, այդ թվում նաեւ մեր պարտներների միջոցով, որտեղ նույն խնդիրը առաջացավ սիրիացիների դեպքում, Իրանի փախստականների կամ մտահոգության առարկա հանդիսացող անձանց դեպքում այդ խնդիրը կա։ Մենք փորձում ենք մեր գործընկեր կառույցների միջոցով եւ բանկերի հետ անհատական, ասենք, խորհրդակցությունների միջոցով այդ հարցը ավելի հեշտացնել։ Մենք հարցը չենք կարող արմատական լուծում տալ, փորձում ենք ուղղակի հեշտացնել տվյալ դեպքում։ Հա, մշակութային լուսաբանման հետ կապված մենք փորձելու ենք համայնքների հետ, հենց համայնքներում հանդիպումներ կազմակերպել, որի ընթացքում, ասենք, օրինակի համար, ՄԿ-ը կազմակերպում է տարատեսակ հանդիպումներ ՄԿՓԿ-ի Նանսենի ծննդի հետ կապված, կամ, ասենք, փախստականների միջազգային օրվա հետ կապված, մենք փորձելու ենք ուղղակի եզդի ժողովրդի մշակույթը ծանոթացնել հայ ժողովրդին, հատկապես ընդունող համայնքներում կամ որտեղ որ իրենք շատ են։ Նույնն էլ հակառակ ուղղությունը պետք է արվի, որ հայկական մշակույթն է ծանոթացվի, ասենք, եզդիներին։ Դա, ասենք, մշակութային միջոցառումների միջոցով։ Միջաշկրդում ուղղակի, ես միկրոֆոնով խնդրում եմ, այն համայնքներում են, որոնք հիմնականում, հա, եզդիաբնակ համայնքներ են, իսկ այդ պարագայում ոնց որ մի տեսակ իզոլացված են լինում հայ, հա, հասարակությունից, այդ կապակցությամբ ինչ եք նախատեսում։ Բացի դրանից մեկ ուղղակի ավելացնելով մի փոքր հարցին, հա, ինքը ասաց իզոլացվում են, հա, տեղական բնակչությունը ինչպես ընդունեց այս մարդկանց, որ եկան։ Այս դեպքում իրենք զվարթնոցում են, որը հայաբնակ ավան է, այսինքն ինքը եզդիաբնակ չէ, ուղղակի այնտեղ կան նաև եզդի ընտանիքներ եւ նաև նախկինում բնակված եզդի ընտանիքներ, ովքեր արտագաղթել են Ռուսաստանի դաշնություն եւ իրենց տները դատարկ են, բայց մեծ մասամբ դա հայաբնակ ավան է, զվարթնոց է, այնտեղ եզդիները շատ ավելի քիչ են ապրում։ Իմ նշած գյուղերը Արագածոտնի մարզում են, ուղղակի այս ընտանիքներին չտեղափոխեցինք այնտեղ, որտեղ դեռ հասկանալի չէր ինձ պրոցեդուրա կգնայվ, նաև դիմացը ձմեռ էր, այնտեղ շատ ավելի խիստ եղանակային պայմաններ են, այս պահին զերծ մնաց, քան որ այստեղ մոտ տարածքում ավելի տներ կային, զերծ մնացինք այնտեղ տեղափոխելուց։ Անդրադառնալով, կներեք ձեր հարցը, թիշեք, տեղական բնակչությունը ինչպես մնացած։ Տեղական բնակության մասով դուք պետք է իմանաք, որ սկզբում իրենք այլ գյուղում էին տեղակայված, ճամանամերձ Արաքս գյուղում, չէ՞, Արաքս, եթե չեմ շփոթում գյուղի անունը, Արաքս գյուղում են, գյուղի ինչ որ խնդիրներ եղան, որովհետև նույն ազգային անվտանգության ծառայությանը բողոք էր եղել, որ ինչ որ մուսուլմանական աղոթքներ են իրենք լսում, հասկանալի է, այս մարդկանց հարևաններից էր գնացել, ուղղակի իրենք ճանաչ են նաև եզդի իրաքում բնակող եզդների ավանդույթներին, նաև կրոնական ավանդույթին, չնայած այս դեպքում չեմ կարծում, որ խաղաղ մուսուլման բնակիչը եւս ինչ որ վտանգավոր կամ վնասակար է։
Այսինքն ճիշտ հասկանալու համար եւ ինտեգրացիայի համար երկու հասարակությունները ինչ որշավով պետք է ոչ միայն այս ընտանիքներին բացատրվի, այսպես ասած, հա, Հայաստանում թե ինչպիսի իրավիճակ է, այլ նաեւ հայ հասարակության ընդունող կողմին պետք է բացատրվի, թե ում են ընդունում։ Ես դա ասեմ ավելին, նաեւ հայաստանաբնակ եզդներին պետք է բացատրվի, թե իրենք ում են ընդունել, որտեղ մշակութային տարբերությունը նաեւ Իրաքի եւ Հայաստանի բնակող եզդերի միջև կա։ Ես ինչ-որបាន ուզում եք ավելացնել, այո։ Կարելի է։ Հա, ես ուզում եի ասել, որ այդ մեր գործընկեր կառույցները հիմնականում Երևանում են եւ շատ դեպքերի մեծամասամբ իրենք մենք տեղափոխության հարցը կլուծենք, իրենք կգան Երևան, նեն չի որ իրանք կմնան այդ համայնքներում։ Եվ բացի այդ էլ ասեմ, որ իրենք չեն կղզիացվում։ Մենք մաքսիմալ բացում ենք դռները եւ ինտեգրացիան ոչ միայն մշակութային լեզվական, այլ նաեւ սոցիալական ինտեգրացիայի հարց ենք փորձել լուծել այս մարդկանց համար, իրենց տրամադրելով որոշակի գրանտ, բայց ոչ դրամի ձևով, այլ գործիքների կամ կենթանիների, ընտանի կենթանիների ձևով, որպես իրենք կարողանան նաեւ ստեղծել իրենց կենցաղավարությունը նորմալ Հայաստանի հանրապետությունում։ Շնորհակալություն։ Ես մեկ հարց ունեմ ընտանիքի անդամին, հետո հարցը կփոխանցեմ Դալիջ։ Ինչով են զբաղվում հիմա իրանք այստեղ, որովհետև իրենց առօրյա, այսպես ասած, օրվա հացը պետք է վաստակեն եւ ապրեն։ Ուղղակի օգնում է Եզդի համայնքը այստեղի եւ իրենք ապրում են, թե ինչու բանով զբաղվում են այստեղ։ Դվեհուն չդքան լուբերք չխավատովա, ես ավ խավատո զիարետի ջիբերի։ Ուդեմ զիարետ այդ խավատին հիշկմատն է վեդրե զավառնոսի։ بعدی وقت مثلا تشت کاتانها دیوانی تشت مساعدکش مرنانی غیر جماعت ما از دیا او عمل زیارت تقریبا 20 روزه سی نزدیکی 25 روزه او عمل زیارت خواهد Ուրեմն նա առադարնելով աշխատանքին ասում է, որ իրենք վերջին արդեն մոտ 25 օր է աշխատում են, ես ինքս էլ նաև պետք է տեղեկացնեմ, որ 25 օր է աշխատում են Եզդիական սրբավայրում, ակնալիճը իրենց մոտ է գտնում, այնտեղ շինարարական աշխատանքներ են գնում ու գազոնի դաս խոտի մշակման աշխատանքներ, այսինքն տարածքի բարեկարգման վրա են աշխատում, եւ այդ աշխատանքը իրենց ապահովել է նույն, ես նշեցի արդեն բնակարան ապահովողը Միրզա Սլոյանը, մենք նաև խնդրել ենք այդ մարդուն, որ եթե կան հնարավորություններ աշխատանքի տեղավորի այս մարդկանց եւ իրենցից այս ընտանիքներից երեքը այս պահին աշխատանք ունեն, զբաղմունք ունեն եւ ՄԱԿ-ի կողմից տրամադրվելի աջակցությունը, որ ընտանի կենթաներ կտրամադրվեն, այսինքն ընտանիքի մյուս անդամներն էլ ինչ որ զբաղմունք կունենան եւ դրանից ենթադրվող եկամուտը։ Շնորհակալություն, խնդրեմ հարցում եք։ Ուղղակի միկրոֆոնով ներողություն, միկրոֆոնը փոխանցեք։ Մինչև վերջ։ Աննա Դարփինյան, Հայաստանի Եվրոպացի Բարեկամներ կազմակերպություն։ Ես ուզում եմ իմանալ, կա հստակ թիվ ICC-ի հայտնի գործողություններից Իրաքում այդ բանից հետո, երբ եզդիները կամ փախստականները տեղափոխվեցին Հայաստան։ Նաև նշեցիք 3 ընտանիքների մասին, այ բացի այդ 3 ընտանիքներից կան էլի ինչ-որ գործողություններ կամ նախաձեռնություններ, որոնք զբաղվում են այլ փախստականների հետ, եւ մոտավորապես դա երբ է նախատեսվում, երբ է ակնկալվում։ Շնորհակալություն։ Այսինքն խոսքը Եզդի փախստականների մասին է, այլ Եզդի փախստականների մասին է։ Ընդհանուր տեղեկություններ կարծում եմ ՄԱԿ-ի ներկայացուցիչը կասի, ես Եզդի փախստականների մասով ասեմ, որ նախ այս ընտանիքերի մնացյալ հատվածի խնդիրը կա, որ պետք է տեղափոխվի Հայաստան, եւ նույն Եզդի փախստականները Իրաքում 400,000-ից ավելին են, այսինքն փախստականները, այդպես եթե ասենք, պակաս չի զգացվում, Հայաստան տեղափոխվողների ցանկությունը եւս քիչ չէ, ուղղակի մենք եւս հա իրենց տեղեկացնում ենք նաեւ այն հնարավորությունները, որ ունի Հայաստանը։ Հիմնականում հա եթե մենք ընդունենք, հա աջակցենք մարդկանց գալ Հայաստան, պետք է շեշտը դնենք եզդիաբնակ գյուղերի վրա, որպեսզի պետության վրա մեծ բեռ չլինի, այսինքն եթե իրենք պետք է այստեղ գան վրաններում բնակվեն, դա ոչ մի լավ բան չի տալու իրենց։ Այդ որ ասում եք պետություն, ունեք որոշակի ակնկալիք պետության աջակցության մասին։ Գիտեք, ակնկալիք ինչպիսին էր, նու այս փաստականների գալու դեպքում մենք տեսանք, որ փաստաթղթային խնդիր չեղավ, այսինքն պետությունը կանգնեց իրենց կողքին եւ այսպես պրոցեսները չերկարաձգվեցին, մարդիկ ուղղակի մաքսիմալ միգրացիոն ծառայությունը աշխատել է, քիչ էս մարդկանց այսպես ասած քաշքշուկի մեջ գցել է, տանել բերել է, ու խնդիրը ուսումնասիրվել է շատ խորը եւ արագ իրենց տրամադրվել է փաստականի կարգավիճակ։ Պետությունից այլ աջակցություն, գիտեք, եթե ասեմ
ասեմ ինքս, հա, իմ մոտեցումն ասեմ, եթե ասեմ պետք է սպասել պետությունից մեծ ֆինանսական աջակցություն, դա ճիշտ չի լինի, որովհետև մենք գիտենք Հայաստանի հնարավորությունները այս մասով։ Ես կարծում համայնքն էլ նաև մեծ հնարավորություններ ունի, որ պետք է նաև մենք աշխատենք և այդ հնարավորությունները ծառայեցնենք այս մարդկանց։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր մասով։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ասեմ, որ Հայաստանը, երբ որ խոսում ենք Իրաքից, ասենք տեղափոխման մասին, ՄԱԿՓԳՀ-ն իր մանդատի շրջանակներում կարող է այս մարդկանց աջակցել միայն Հայաստան ժամանելուն պես։ Մենք չենք կարող իրենց աջակցել տեղափոխման հարցերում։ Ինչ վերաբերում է փախստականների ընդհանուր քանակին, ասեմ, որ ճնշող մեծամասնությունը Հայաստանում Սիրիայից եկած գաղթականներն են, որոնց թիվ, ասեմ, որ ճշգրիտ տվյալներ էլ չկան, ոչ պետական տվյալների բազայում, ոչ ՄԱԿՓԳՀ-ում, ոչ էլ ստատիստիկ ծառայություններում։ Երևի թե սահմանահատող, ասենք, այդ սահմանապաները ավելի ճշգրիտ տվյալներ կունենան, խնդիրը ինչ նշեմ, ինչու՞ է այս դեպքում։ Իրենք որ գալիս են ոչ միայն սիրիական անձնագրերով, այլ գալիս են նաև հայկական անձնագրերով, որ նաև Հայաստանի Հանրապետությունը միակ այս դեպքում բացառություն արեց, պետությունը բարեհաճ գտնվեց և հատուկ նահագայի կարծեմ հրամանով Սիրիայում տրվեց հայկական անձնագրեր, որը ոչ մի դեպքում չի կարելի, այսինքն երկրի ներսում են տալի այդ անձնագրերը, ոչ թե դրսում, բայց այս դեպքում հաշվի առնելով հայ համայնքի, ասենք, կարևորությունը, նահագայի հրամանով իրենց տրվեց այդ անձնագրերը Հալեպում մեր հյուպատոսության միջոցով։ Այդ դեպքում արդեն հնարավոր չէր տվյալներ պահել։ Չնայած ասեմ, որ մենք դեռևս այդ մարդկանց դիտարկում ենք որպես փախստականի կարգավիճակում գտնվող անձինք, այն մարդիկ, ովքեր որ գալիս են նաև Հայաստանի անձնագրերով, բայց Սիրիայի քաղաքացիներ են, մենք ՄԱԿՓԳՀ-ն իրենց դիտարկում է որպես փախստականի իրավունքներ ունեցող ամբողջությամբ անձինք։ Խնդրեմ։ Մի հարցելու վերջին էլ, երեք ընտանիքները միայն այս տարվա ընթացքում են դարձել ստացել փախտականի կացություն, թե նախորդ տարիներին և թե էլի են սպասվում։ Խոսքը եզդիների մասն է միայն։ Նշել եք այս երեք ընտանիքները։ Այո, այս տարվա մեջ այս երեք ընտանիքն է եզդի, որ ստացել է փախտականի կարգավիճակ։ Իրաքից եղել եմ, բայց ոչ եզդի։ Եա, շնորհակալություն, եթե ինչ-որ բան ուզում եք ավելացնել մեր քննարկման հետ կապված, խնդրեմ։ Ուրեմն, Տիմ Կիրակոսյան, մեկ հարց, այս մարդիկ ինչպես պետք է օգտվեն ձեր կողմից տրամադրվող աջակցությունից, իրենք պետք է գան ձեզ դիմեն, մի քիչ խնդրում եմ ներկայացրեք այդ պրոցեդուրան, որպեսզի հենց այստեղ տեղում իրեն էլ հասկանա ընտանիքի անդամը։ Ընդհանրապես մեզ իրենք գալիս գրանցվում են բոլոր ովքեր, որ դե իրար ասում են, թե սիրացիները, թե մյուսները, իրաքայերը կամ իրաքցիները գալիս գրանցվում են։ Հիմա եզդի ընտանիքները, արդեն եզդի ընտանիքները գրանցված են մեզ մոտ։ Հիմա մենք, եթե իրենք արդեն գան, մենք նամակ ենք ուղարկել ՅՈՒՆՀՉՌ-ին, որպեսզի ընթացակարգը, քանի որ մեզ հնարավորություն չի տալիս, որ մենք տանք այդ գումարները աջակցության, մենք դամբարձ կարող ենք տալ անմիջապես, բայց տունը արդեն մարդիկ ունեն, հիմա մենք աջակցության գումար պետի տանք, աջակցության գումար իրենք եթե գան, մենք արդեն ունենք համաձայնությունը ՅՈՒՆՀՉՌ-ի, ՄԱԿ-ի, Նրասինյակի և ցանկացած ժամանակ եթե գան, մենք կկազմակերպենք այդ օգնությունը։ Իսկ ընդհանրապես մեզ դիմում են, գալիս են մեր մոտ ընդունարան, հատուկ փախստականների համար գրանցվում են և հետո արդեն մենք կատարում ենք այցելություն, իսկ եթե անհապաղ դեպքեր են կամ նոր են եկել, առաջի ամիսը մենք ըստ ընթացակարգի ՄԱԿ-ի փախստականի իրագին անձակատիմը կատարի, աշխատում ենք ավտոմատ ձևով տալ։ Ինչքան ժամանակ է դատեվում, գալիս են, դիմում են և ինչքան ժամանակ հետո իրենք կարող են արդեն։ Եթե մենք չենք այցելում, երկու օրվա ընթացքում ամենօր շտրվում է, շատ արագ տրվում է, իսկ եթե ասենք այցելության կարիք կա կամ հին կան մարդիկ, որոնք եկել են, որոշակի ֆինանսներ են ունեցել, չեն դիմել, որպեսզի ավելի ուրիշներին ասեն, բայց հիմա արդեն նորից իրենց վիճակն է վատացել, դիմում են շուտ եկած նրանց համար, արդեն կարիքը գնահատում է հատուկ առումով, նոր տրվում է։ Շնորհակալություն, խնդրեմ, միկրոֆոնը փոխանցեք։ Երկու հարց ունեմ, առաջինը
Կներեք։ Նորից կրկնեմ, հա, գալով Հայաստան, եզդի փախստականները իմ կարծիքով խոցելի են խտրականության համար, հատկապես կրկնակի առումով, հա, իրենք նախ դառնում են էթնիկ փոքրամասնություն երկրում եւ երկրորդ նաեւ փախստական են։ Կուզենայի նշեք այն ոլորտները, որ ձեր, հա, հատկապես երևի մակի ներկայացուցիչը կարողանա ձեր ուսումնասիրությունների հետազոտությունների արդյունքում ըստ ձեզ որոնք են ոլորտները, որոնք հատկապես դրանք ռիսկային են, հա, որպես այդ մարտիկ այստեղ ենթարկվում են խտրականության կամ փորձի հիման վրա կամ, հա, արկա պրակտիկաների հիման վրա, որ կարող է ենթարկվում են խտրականության, հատկապես կրկնակի խտրականության մեր պարագայում, երբ որ համ էթնիկ փոքրամասնությունը համ փախստական։ Շնորհակալություն հարցի համար։ Նշեմ, որ փախստականները Հայաստանում առնչվում են այն բոլոր խնդիրներին, որոնց առնչվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այսինքն ինտեգրացիայի առումով իրենք նույն խնդիրներ ունեն, աշխատանք փնտրելու առումով, օրինակի համար նշեմ, կոնկրետ օրինակ ուզեցիք, Սիրիայից եկած գաղթականները մենք ունենք աշխատանքի տեղավորման ծրագիր, իրենք աշխատեցին, բայց երկու ամիս հետո իրենք դուրս եկան այդ աշխատանքից, որտեղ աշխատավարձը շատ ցածր էր։ Ասենք Հայաստանի քաղաքացու դեպքում, երբ որ մենք ունենք սոցիալական են հենքը, հա, մեր ընկերները, բարեկամները, մտերիմները, տվյալ դեպքում փախստական ու բնակարան, այո, որ վարձավճար չենք տալի, տվյալ դեպքում դա բացակայում է, եւ ձեր ասածին պես իրենք կրկնակի խոցելի են դառնում այդ մարտահրավերների առաջ։ Մենք փորձում ենք, իհարկե ՄԱԿ ՓԳՀ-ն չի կարող եւ այդքան ռեսուրսը չունի այդ փախստականների բոլոր հարցերը լուծել։ Մենք փորձում ենք պարզապես հեշտացնել մի փոքր այդ խնդիրների լուծումը իրենց համար, թե քաղաքականության ձևավորման առումով եւ թե պրակտիկորեն։ Պրակտիկորեն օրինակ շատ հաջող մենք իրականացնում ենք adopt a family կոչվում է անգլերենով ընտանիքը, այսինքն որթեգրիր մի ընտանիք ծրագիրը, որը ԿԱԶԱ հիմնադրամների իրականացնում, որտեղ հայ ընտանիքները ընդունում են սիրացի ընտանիքին եւ փորձում են օժանդակել իրենց առօրյա հարցերում, ասենք ոնց, որտեղ հեռախոսի վճարում կատարվի, որտեղ ապոլիկլինիկան, որ պետք է գնա գրանցվի, այն հարցերում, որ մեզ համար թվում է թե կարեւորություն չունի, բայց այդ մարդկանց համար շատ ժամանակատար եւ ծախսատար խնդիր է։ Նման կերպ, այսինքն եւ քաղաքականության առումով եւ պրակտիկ առումներով մենք փորձում ենք մեր պարտներների միջոցով աջակցել։ Շնորհակալություն, դուք երկրորդ հարցը ունեիք։ Խնդրեմ։ Կան արդյոք կան կանխատեսումներ հնարավոր քանակի մասին, հա, ինչքան փախստականները հնարավոր որ գան Հայաստան, եւ արդյոք մենք գնահատել ենք մեր կարողությունները, պետության կարողությունները, նաեւ կազմակերպությունների կարողությունները, ինչքան կարող ենք մենք ընդունել։ Շնորհակալություն, էլի շատ կարևոր ժամանակին տրված հարցեր։ Ասեմ, որ այս պահին Հայաստանի իշխանությունները, կառավարությունը եւ նաեւ մենք ընդգրկված ենք մի գործողության ծրագրի ստեղծման մեջ, որը այդ հնարավոր ռիսկերն է, դիտարկելն է եւ դրանց պատրաստվածությունը։ Ինչ խոսք, մենք ապրում ենք շատ խառը տարածաշրջանում եւ խառը ժամանակներում, ցավոք սրտի ամբողջ աշխարհում փախստականների թիվը գնալով մեծանում է եւ անցել է առաջին ռեկորդը, որը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո էր այդ տարիներին, եւ հիմա, այո, մենք փորձում ենք այս պահին դա կանոնակարգման փուլում է, մենք փորձում ենք գնահատել մեր հնարավոր, ուրեմն, ներհոսքերը փախստականների, Հայաստան, որ կարողա լինի ելնելով տարածաշրջանային կոնֆլիկտներից, ինչպես նաեւ ներքին տեղահանումները հնարավոր, որ կարողան լինեն, եւ այսինքն այս հարցերի շուրջ մենք փորձում ենք հիմա կառավարության հետ գծել այդ պլանը։ Ինչն դեռ կոնկրետ թվերի չափականակի եւ կարողությունների մասին պետության ոչինչ պարզ չէ, այս պահին ուղղակի գնում է գնահատում ինչ որ առումով, որ թե ինչքան կարող է Հայաստանը ընդունել կամ չընդունել։ Իմ կողմից կարող եմ ասել, որ ես ուղղակի անմիջապես ներգրաված չեմ այդ ծրագրի նախագծման փուլին, վստահ եմ, որ ինչ որ թվեր հաստատ ունեն, որովհետեւ ինչ որ թվերի շուրջ է գործում այդ ծրագիրը, այսինքն պետք է մենք կանխատեսելի թվեր ունենանք, որի շուրջը կազմենք մեր այդ ծրագիրը, բայց ես անձամբ տեղյակ ես պահին չեմ։ Ամեն դեպքում մենք փորձեցինք այնպես անել, որ ներկա գտնվի նաև պետական պրոֆիլայի մարմնի ներկայացուցիչ այս մեր քննարկմանը, բայց ինչ-ինչ պատճառներով չստացվեց։ Միգուցե համենքի ներկայացուցիչները ասեն, թե քանի ընդդեմից է, ինչքան մարդիկ կան, որ ցանկություն են հայտնում գալ Հայաստան, եթե թվեր կան կոնկրետ։
երզիների օր։ Գիտեք, թվեր կարելի մեծ թվերի մասին խոսել, որովհետև նախ ես Եվրոպա գնացող վաստակաների խնդիրը արդեն նշեցի, որովհետև այստեղ նաև քարոշություն է տալվում քրդական դեմոկրատական կուսակցության կողմից երզների շրջանում, որ Եվրոպայում շատ ամեն ինչ շատ ավելի լավ է, այսինքն Իրաքում էլ, Իրաքյան Քուրդիստանում երզի փախստականների ճամբարում ստեղծում են պայմաններ, որբիսի երզները հասկանան, որ Իրաքում իրենք ապագա չունեն։ Վերջին միջադեպը տեղ ունեցավ օրերս, երբ երզի 13,000 երզի փախստականների ճամբարում քրդերը որոշել էին իսլամական մեջետ կառուցել, անհասկանալի էր ինչ նպատակով, վեճեր առաջացել, անգամ վիրավորներ կային, հրաձգություններ տեղ ունեցել, փոխհրաձգություններ տեղ ունեցել, այսինքն այս առումով անկանխատ էսելի է, բայց ես գիտեմ, որ կոնկրետ երզների շրջանում տարվող քարոշության արդյունքը նաև երզների համար առաջնայինը, այսպես կենցաղային բարեկեցության տեսանկյունից եվրոպական երկրներն են։ Հաջորդը Հայաստանն է, դա արդեն որպես բարեկամ ժողովուրդ, որ այստեղ իհարկե գուցե լավ պայմաններում չապրեն, բայց անվտանգ կապրեն։ Շնորհակալություն, մեր քննարկումը մոտենում է իր ամփոփմանը եւ ավարտին, եթե ամփոփման խոսք որպես ունեք եւ կարող եք ուզում եք ասել, ցանկանում եք ասել, խնդրեմ 2-3 րոպեի ընթացքում ես կարող եմ դրամադրել, խոսք ասեք, միգուցե կառավարության ունեք խոսք ասելու, միգուցե, չգիտեմ, խնդրեմ։ گلیم ما مدام استعدام بکندم تشتگیش خواه زنیم زنیم استعدام بکن هم بدری بیجین مسئله آواما هم کاربن خو خویی کن خون نکاربن آنون بدرین زن نخباته که کنش میرزا با زیارت با من کاریم خباته که بکن ما تشتگ نزنی با نم زمانی وان زنون نه او نم جفام دکن նշում է, որ շատ կարևոր կլինի, որ պետությունը աջակից կանգնի իրենց, ասում է, որ այստեղ լեզվի խնդիր ունեն իրենք, շփման խնդիր է, նշում է, որ բարեբախտաբար կար Միրզա Սրլոյանը, ով իրենց սրբավայրում աշխատանք տրամադրեց, բայց եթե չլիներ դա, իրենք ինչ էին անելու, այսինքն այս առումով խնդրում է պետության աջակցությունը, որպեսզի այս ճանապարհները իրենց ցույց տրվի, իրենք այստեղ իրենց աշխատանքով ապրեն։ Շնորհակալություն, ունեք ամփոփիչ խոսքը, այո, խնդրեմ։ Իսկ ասեմ, որ Հայաստանի հասարակությունը հիմնական փախստականների հանդեպ շատ բարեհաճ է, շատ լավ է վերաբերվում, բայց նաև ուզում եմ նշեմ, եղել են, ասենք, դեպքեր ստիգմավորման, որ գաղթական են, աղբար են եւ այլ եւ այլը, տվյալ դեպքում եզիների դեպքում չգիտեմ, նման դեպքեր մեզ մոտ չեն գրանցվել, բայց կուզեմ ասել, որ մարդիկ, երբ որ նոր են գալի, կորցնելով իրենց ամեն ինչը, զրոյից ուզում են սկսել նոր կյանք, ցանկացած մարդու աշխարհի ցանկացած ծայրում պարտականությունն է, որ այդ մարդուն աջակից լինի, օգնի։ Ես ուզում եմ ասել, որ եզիները այս դեպքում բացառություն չեն, եւ մենք պետք է ամեն ինչ մեր կարողացածին չափով, որպես անհատներ եւ որպես կառույցներ անենք, որպեսզի այս մարդիկ կարողանան իրենց իրավունքները ճիշտ իրականացնել, եւ նաեւ իրենք իրենց հետ բերում են մշակույթ, իրենք իրենց հետ բերում են համտություններ, որ միգուցե մենք չունենք, եւ պես ինչու՞ չէ, պետք է այս ամեն ինչը վերցնել եւ դրականորեն այս ամեն ինչը կարողանալ ճիշտ ուղղորդել, գործածել։ Շնորհակալություն։ Տիկին Գիրակոսյան, ուզեցի դուք ուզում եք ամփոփման խոսք ասել։ Ես ճիշտ ասած կարևորում եմ այն հանգամանքը, որ մեր կառավարությունը իսկապես ենթակառույցներ պիտի ստեղծի, որովհետև ինչպես որ ասենք, երբ որ 88 թվականից հետո եկան Նադեվյանի փախստականները, նրանց համար բավականին ավելի լավ վիճակ էր, որովհետև կային գերատեսչական շենքեր, հյուրանոցներ, հանրակացաներ, որոնք հարյուրավոր տրամադրվեցին նրանց, որպեսզի տանիք ունենային։ Բայց հիմա, երբ որ մենք նայում ենք, մենք տեսնում ենք, որ այդ կառույցները արդեն չկան, դրանք բոլորը սեփականաշնորված են, եւ ես գիտեմ, որ եթե հանկարծ մի տարի մաքի աջակցությունը կանգ առնի, ես չգիտեմ, թե ինչպես պետք է, այսինքն կանգ չի առնի, բայց ես չեմ կարծում, որ նույն չափերի մնա, որովհետեւ ամեն դեպքում մենք բոլորս էլ շատ լավ տեղեկացված ենք դրանց միջոցները, թե ինչքան փախստականների մեծ հոս կա դեպի Եվրոպա, ամբողջ աշխարհում, եւ բնականորեն այս գումարները մշտապես չեն գալու Հայաստան, եւ մենք պիտի պատրաստ լինենք դիմագրավելու այդ բոլոր մտահոգությունները, մեզ համար պիտի առաջնային լինեն, եւ ի պատիվ մաքի եւ ոչ ոմ այսօր
հիմնականում ՄԱԿ-ի մանդատով իրենք որ աշխատում են, ես հպարտեմ, որ մեզ հնարավորություն ձեռնվեց, որ գոնե մեր փախստականները, որոնք որ եկան Հայաստան, կարողանանք ինչ-որ չափով մեղմացնել իրենց կենցաղային պայմանները, սոցիալական ինտեգրման հարցերը. Հիմա միս տարի ոնց կլինի, այս բոլորի մասին մեր կառավարությունը պիտի մտածի։ Իսկապես ինքը շատ գործ ունենելու, եւ ես կարեւորեցի նաեւ այն հարցը, որ մարդկանց ընտանիքների մի մասը փաստորեն Իրաքում է, մի մասը այստեղն են, վիճակն է սիրիացիների, սիրիացի փախստականների մոտ, որ մարդիկ գալիս են, մի մասը այստեղ է, մի մասը այնտեղ, եւ շատ լավ կլիներ, որ մեր կառավարությունը, մեր բոլոր կազմակերպությունները, մեր մեծահարուստները բոլոր ինչ-որ մի բան անեն, որովհետեւ ամեն դեպքում դա շատ դաժան է, երբ որ պատրիարժմական վիճակում մարդիկ մի մասը այնտեղ են, մի մասը այստեղ, և ճանապարհները շատ վատ են, մենք շատ ամեն օր նոր եկողներ ունենք, և նրանցից նորեր ունենք, թե ինչպիսի ճանապարհին դեպքեր են պատահում։ Հենց վերջերս մի երեք մեկ ավտոբուս գալուց մեր աշխատողը, որ Սիրիայում մենք ունենք, նա շատ դժվարությամբ էր փրկվել, կարելի ասել, ավտոբուս կանգնացնում էին, երեքից մեկը մարդկանց հանել էին և մի քանի ընտանիքի տարել էին, այսինքն պետք է մեր պետությունը մտածի նրանց հանելու մասին։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ մասնակցության համար քննարկման։ Ես հիշեցնեմ, որ Պատերազմի Խաղաղության Լուսաբանման Ինստիտուտի Հայկական Գրասենյակի և Հանրային Լրագրության Ակումբի հետ համատեղ մեդիակենտրոնում տեղի ունեցավ, մեդիակենտրոնում փախստականների միջազգային օրվան ընթացքում տեղի ունեցավ քննարկում, նվիրված Հայաստանում եզդի փախստականների ապաստան տալու հնարավորությունների թեմային։ Եվ մեր քննարկման բանախոսներն էին Բորիս Մուրազի, Համլետ Սմոյան, Հայդեր Ռաշոհամով, Սիմե Կիրակոսյան և Նվեր Սարգսյան։ Շնորհակալություն ձեզ քննարկմանը մասնակցելու համար։ Հաջողություն։